Ազգային ժողովի Հայաստան քաղաքացիության падգամավոր Գեգամ Նազարյանը 2021 թվականի հոկտեմբերին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել պաշտոնը ստանձնելուց իր գույքի եւ եկամուտների հայտարարագիրը։ Որպես անշարժույթ Նազարյանը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Երևանի վարչական շրջանում եւ միանձնյա սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Տավուշի մարզի Կիրանց համայնքում։ Որպես շարժական գույք падգամավորը հայտարարագրել է 2010 թվականի արտադրության Սուզուկի ավտոմեքենա։ 2021-ի տարեսկզբից միջ պաշտոնը ստանձնելու օրը Նազարյանը որպես եկամուտ ստացել է 92500 դրամ աշխատավարձ Neopress ընկերությունից։ Պաշտոնը ստանձնելուց նրա կանխիկ միջոցները կազմել է 45000 դոլար։